իրադարձությունները ընդեղում ունենում նաև արտաքին քաղաքական ճակատում։ Մասնավորապես բորձագիտական շրջանակների ուշադրության կենտրոնում է հայտնվել Հայաստանի անդամակցությունը կրոնական ազատության միջազգային դաշինք կազմակերպությանը։ ATV-ի հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար Սուրեն Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Ես արդեն ծանոթ եմ, ճիշտն ասած, եւ վստահ եմ շատ շատերն են ծանոթ ձեր արձագանքին Հայաստանի անդամակցությանը կրոնական ազատության միջազգային դաշինք կազմակերպությանը։ Այդուհամենայնիվ մեր զրույցը սկսենք նրանից, թե ինչ է իրենից ներկայացնում այդ կազմակերպությունը, երբ է ստեղծվել, ում նախաձեռնությամբ, ովքեր են հիմնադիր անդամները, ովքեր են անդամակցողները։ Տեսեք, եթե ամենա գլոբալից գանք դեպի ամենա, այսպես ասենք, լոկալ, ապա գլոբալ առումով պետք է հաշվի առնենք, որ ԱՄՆ եւ Չինաստան հարաբերությունները վերջին ամիսների ընթացքում թևակողեր են կարծես թե կատաղի մրցապայքարի մի նոր փուլ, եւ այս ընթացքում բնականաբար կողմերը ամեն ինչ իրարեղաժում են կորոնավիրուսի տարածումից մինչեւ տնտեսական հետևանքներ, այդ ուրեմն կորոնավիրուսի մինչեւ քաղաքական ազդեցության այս կամ այն տարածաշրջանում մեղադրանքներ են հնչում, այսինքն լուրջ հակասություններ կան Միացյալ Նահանգների եւ Չինաստանի միջեւ, եւ սա բնական է, որովհետեւ Չինաստանը ճանապարհ է իր համար հարթում դեպի թիվ 1 գերտերություն, համաշխարհային թիվ 1 գերտերություն, եւ կարծես այդ ճանապարհը շատ շուտով բոլոր ցուցանիշներով, թե տնտեսական, թե քաղաքական ազդեցության եւ այլ ցուցանիշներով ասելու է Միացյալ Նահանգներին առաջիկա երկու 20 տարիների ընթացքում, թե տնտեսական նախաձեռնություններով եւ այլն։ Ակնհայտ է, որ այս երկու պետությունները այս մրցակցային դաժան պայքարում պետք է իրար դեմ նաեւ օգտագործեն հնարավոր բոլոր մեխանիզմները, կան գործիքները, ինչը բնորոշ է նորից գերտերություններին, ինչը բնորոշ է նաև Միացյալ Նահանգներին եւ Չինաստանին, եւ նման ճնշ մեկը, որ ձևավորվել է Միացյալ Նահանգների կողմից ճնշելու համար նաև Չինաստանին արդեն կրոնական ազատության թեմայով, իհարկե դա կրոնի ազատության ալիանսն է, միջազգային այսպիսի շարժում է, որը կազմակերպություն չէ, հասարակական կազմակերպություն չէ, այլ կազմակերպա իրավական ձևի առումով դեռևս ինքը շարժում է որպես այդպիսին, որին անդամակցել են ընդամենը 29 պետությունը աշխարհի 193 երկրներից, 29 պետությունը որոշել են անդամակցել այս կառույցին։ Ովքեր են անդամակցում, անդամակցում են հիմնականում Միացյալ Նահանգների ռազմավարական դաշնակից, դաշնակիցները այդ Իսրայելը, թվում Վրաստանը, ուրեմն Եվրոպական միության մի շարք պետություններ եւ այլն։ Ինչու է Հայաստանը որոշել բռնալ այս ալիանսի ուրեմն անդամ։ Հարց, որը պատասխանում ինքն է որոշել նրան առաջարկելություն, ինքը Հայաստանն ինքն է որոշել նրան առաջարկել, ընդհանրապես ինչ է հայտնի Հայաստանի անդամակցության մասին։ Բացարձակապես ոչինչ հայտնի չէ, թե ինչու է ընդհանրապես նախաձեռնվել, ում կողմից եկել նախաձեռնությունը, մերն է եղել, թե ամերիկացիներին է եղել, թե այլ կողմից եկել այդ նախաձեռնությունը, համենայն դեպս Չինաստանի ժողովրդական հանրապետությունը եւ Չինաստանի կոմունիստական կուսակցությունը այս կառույցը համարում են հակաչինական կառույց, եւ դրա այսպես ասենք ապացույցները, հա, ինչպես ասում են, գոյություն ունեն եւ շատ են, մանավանդ եթե հաշվի առնենք, որ հենց առաջին իսկ հավաքի ժամանակ Պոմպեոն, Մայք Պոմպեոն, Միացյալ Նահանգների պետքարտուղարը խոսելով այս ալիանսի մասին եւ հանրապետ խոսելով կրոնի ազատության մասին, առաջին հերթին մեղադրեց Չինաստանին, հայտարարելով, որ Չինաստանի կոմունիստական կուսակցությունը բոլոր կրոնների թշնամին է։ Հիմա Չինաստանը, որտեղ որ կա հստակ գաղափարախոսություն եւ այս առումով իհարկե Չինաստանին մեղադրել եւ հետո Չինաստանի դեմ նման կոալիցիա ձևավորել միջազգային եւ պայքար մղել Չինաստանի հետ, իհարկե սա Միացյալ Նահանգների հնարավոր սցենար է, բայց ասենք ինչ գործ ունի Հայաստանը, ԱՄՆ, Չինաստանը այս ընդհանուր պայքարի մեջ, որ դառնում է այս պայքարի կողմ։ Ինչու համար։ Այսինքն դուք Հայաստանի անդամակցության մեջ վտանգներ եք տեսնում։ Դուք Հայաստանի անդամակցության մեջ վտանգներ եք տեսնում։ Այսպես մենք վտանգներ այնքանով, որ Չինաստանը համարում է այս կառույցը հակաչինական կառույց, ասեմ ավելին, այս կառույցը ինչ է անելու, մեջով բարձրաձայնելու են աշխարհում տեղի ունեցող կրոնական, ուրեմն, խնդիրները, կրոնական, ուրեմն, իրավունքների հետված խնդիրները, նրանք բարձրաձայնվելու են, մոտեցնում են լինելու ընդհանրական մոտեցում, որովհետև այս կառույցը համանման մտածող պետությունների կառույց է, ինչպես նշված է կառույցը։ Դեսեք, դատելով անվանումից, ինչպես դուք եք ասում, նաև անվանումից կարելի է դատել, այս կազմակերպությունը կրոնական ազատության հարցերով է զբաղվելու։ Եթե այդ ալյանսը համընդհանուր հավատքի կրոնական ազատության մասին է, ապա ինչու դրան չանտամակսել, ինչ կա այդտեղ վտանգավոր։
Չէ, բայց ինչու անդամակցել մի կառույցի, որի հիմնական թիրախը լինելու առաջին հերթին Չինաստանը, երկրորդ հերթին Իրանը եւ երրորդ հերթին Ռուսաստանի Դաշնությունը։ Բայց մասնակցել Եթե դա մեր արտաքին Բայց մասնակցել նման միջազգային նախաձեռնություններին, ես արտգործ նախարարության մամլոխոսնակին եմ մեջբերում, չի նշանակում կիսել դրանց մյուս անդամներից յուրաքանչյուրի մոտեցումները եւ գնահատականները։ Համաձայն եմ, բայց միևնույն ժամանակ ըստ կանոնավորության պետությունները մասնակցել են քննադումների, հավաքելու են տեղեկությունները համապատասխանում տեղի ունեցող կրոնական ազատությունների վերաբերյալ եւ ներկայացրել միջազգային ակտին։ Այսինքն, ստեղծելու է տեղեկատվությունը եւ բարձրանալու է միջազգային ազդաններ, որպիսի միջազգային ազդաններում նույնպես քայլեր կատարվեն ընդդեմ Չինաստանի, Իրանի եւ Ռուսաստանի։ Բայց Հայաստանը յուրաքանչյուր միջազգային հարձակում հետապնդում է իր այլ ոչ թե այլոց շահերը։ Մեզ համար մարդու իրավունքները եղել եւ մնում են համընդհանուր, որոնք չեն կարող ունենալ աշխարհակահաղական համատեքստ։ Շատ հաճելի է իհարկե լսել նման բան արտգործ նախարարությունից կամ չգիտեմ խոսնակի խոսքերն են, չէ՞, ներկայացված։ Այո, շատ շատ ճիշտ է, այդպես պետք է լինի, բայց ինչ որ մեկը մեզ հիմնավորեց, թե որն է Հայաստանի շահը։ Ասենք որն է Հայաստանի շահը, Հայաստանը դարձավ անդամ, ի՞նչ է դրա դիմաց ստանում։ Կոնկրետ, շատ հստակ, ի՞նչ ենք մենք ստանում դառնալով դրա անդամ։ Դե որպես Հայաստանը որպես մարդու իրավունքների ջատագով, Հայաստանը մեծապես կարևորում է կրոնի ազատությունը որպես մարդու անոտ արելի իրավունք։ Միաժամանակ Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթություններից է ցեղասպանությունների, ազգային ու կրոնական փոքրամասնությունների նկատմամբ զանգվածային հանցագործությունների կանխարգելման օրակարգի առաջմղումը եւ Հայաստանը շարունակաբար օգտագործել է միջազգային ցանկացած հարթակ եւ ձեվաչափ այդ օրակարգը առաջմղելու ուղղությամբ։ Փայլուն ձևակերպումներ են, համամիտ եմ ձևակերպումների հետ, բայց ես ինչու Հայաստանը 193 պետություններից 29-ի մեջ է ընդամենը, որոնք միացել են այս դաշինքին, առաջին հերթին, երկրորդ հերթին ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստանին, եթե Հայաստանում կրոնական փոքրամասնությունների խնդիրներ ունենային, լինեին դրանք եզդիները, մալականները եւ այլն։ Եթե Հայաստանի հայ համայնքը, որը սփռված է ամբողջ աշխարհում, դուք գիտեք ինչ-որ մի պետություն, որտեղ հայ համայնքի կրոնական ազատությունը սահմանափակված է։ Նույնիսկ Թուրքիայում հայերը խնդիր չունեն գնալու եկեղեցի եւ աղոթքանելու։ Ներգրավում, եթե Թուրքիայի հարցն է շոշափում, այսպեսի բան ասեմ, մենք Թուրքիայում ունենք տարբեր ժամանակներում բռնի իսլամացածների եւ նրանց սերունդների հարցը։ Ունենք Թուրքիայում գոյատված հայկական քրիստոնեական համայնքի եւ բռնի իսլամացած ու երբեմն ծպտյալ քրիստոնեայի կենսակերպ վարող հայերի կրոնական ազատությունների հարցը։ Այո, եկե ունենք, բայց այդ հարցը կարծես նոր չէ, հարցերը սկսած նախորդ դարի ամենասկզբից եղել են, կարծես։ Այո, նոր չէ, բայց սա հարթակ կարող է լինել այդ հարցերը բարձրացնելու համար։ Այսինքն հաշվենք, որ այս հարթակը լինելու հակաթուրքական հարթակ։ Չեմ ասում հակաթուրքական։ Ասում եմ, որ այս հարթակը լինի հակաթուրքական կամ հակաադրբեջանական։ Կրոնական ազատությունների տարբեր երկրներում, այդ թվում նաև Թուրքիայում։ Եթե այս հարցը լիներ հակաթուրքական կամ հակաադրբեջանական, ես էլ բացատրություն կունենա, թե ինչու է Հայաստանը միած այս ալյանսին, բայց դա անգծած հակաթուրքական կամ հակաադրբեջանական, ուրեմն շարժում չի եւ չի կարող։ Չենք ասում հակաթուրքական կամ հակաադրբեջանական, ասում ենք կրոնական ազատությունների մասին, իսկ կրոնական ազատությունների հարց, ես արդեն թվարկեցի ինչ կարգի հարց, մենք ունենք նաեւ Թուրքիայում։ Բայց ինչու նոր բարձրաձայն դրա մասին։ Դրա մասին ելեմ էլ բարձրաձայնել եք, ես այս ստեքսես նոր որոշեցի։ Չէ, մենք դրա մասին միշտ ենք բարձրաձայնել։ Ծպտյալ հայերի թեման միշտ չի բարձրացված եղել։ Հատկապես այս դեպքում հիմա մենք ուզում ենք, չէ, ուզում ենք հասկանալ, մենք Թուրքիայի եւ սա, չէ, սա ուրիշ խնդիր է։ Հիմա Հայաստանի հայ համայնքը, որը բնակվում է Թուրքիայում, ունի կրոնի ազատության խնդիր։ Հենց հիմա։ Ես ասի, որ կատեգորիաները ունեն։ Նու կատեգորիաներ կարող են լինել փոքր կատեգորիաներ, շատ փոքր ծավալ մարդիկ, բայց եթե հայը բնակվում է Թուրքիայում եւ ասում է ես քրիստոնյա եմ, ուզում եմ դիմեմ հայկական եկեղեցի, ինքը որևէ խնդիր ունենում է։ Դե վերջին շրջանում սկսեցին կամած արդեն կարծես այդ վախահաղթարել, բացահայտվել ծպտյալ հայերը, բայց դերևս շարունակում են։ Այսինքն խնդիր չկա, չէ՞։ Եթե վախը բացահայտվում, խնդիր չկա։ Չէ, կա այդ հարցերը, դա մեծ հիմա մեծ քաջություն, խիզախություն է պահանջում, որպեսզի մարդը բարձրանա եւ ասի, որ ես ծպտյալ հայ եմ, ես քրիստոնյա հայ եմ, ես թակուն կրոնական ազատությունների կենսակերպը, կրոնական ծեսերը թակուն կազմակերպում եմ ինչպես քրիստոնյան, բայց չեմ կարող ներկայանալ, այդ կարգի խնդիրները միշտ են եղել։ Հասկանում եմ, բայց դրանք բացառիկ դեպք են, բայց միևնույն ժամանակ ես գլոբալ գնահատական եմ տալի։ Ինչու է պետք գնալ դառնալ այս ալյանսի անդամ, եթե դու ունես խնդիր պաշտպանելու քո համայնքի ինտերակտուրությունը։ Պետք է անպայման դառնաս, ցան պետք է անպայման դառնաս Չինացիների հետ խնդիր ունենաս, որպեսզի մի քանի կոնկրետ դեպք հետ կապված Թուրքիայի ինչ-որ մեղադրանք ներկայացնես։ Բայց ինչու ենք այսպես վստահապնդում, որ հակաչինականը եւ Չինաստանի հետ խնդիրներ պետք է ունենանք, ասենք Չինաստանի արձագանքը։ Չեն պնդում, դա պնդում են Չինացիները։
Հա, միայն չինացիների պնդում է դա արդեն բավարար պայման է, որպեսզի ես կազմակերպեմ։ Բաթին դրանից որ չինացիներն են պնդում, դա նում են նաև ռուսները, Ռուսաստանի պաշտոնական դիվանագիտությունը գալանսի վերաբերյալ, որը պնդում է, որ դա քաղաքական կարգուցի կապ չունի քնի հետ կամ դրոնի ազատության հետ։ Սա է Ռուսաստանի պաշտոնական։ Լավ, այդ դեպքում դուք որպես փորձագետ ինչ ենթադրություն ունեք, ձեր ենթադրությամբ ինչու է Հայաստանը համաձայնել միանալ Դաշինքին։ Ինչ ենք ձեր։ Ես դրա պատասխանը անկեղծ ասած չունեմ։ Բայց ես երկար ինչ որ երեկարտ գործնախարարը ազգային ժողովում նաև ցեղասպանությունների կանխարգելման հետ կապված, որ Հայաստանը ցեղասպանություն տեսակետություն է, չէ՞, մեզ հաշվով, բայց ես էլ խնդիր, եթե դու ցեղասպանությունների կանխարգելման դրոշակակիր պետությունս, քանի ցեղասպանություն ես ճանաչել, քանի ցեղասպանություն է Հայաստանը աշխարհում ընթացող, այս պահի դրությամբ ընթացող քան ցեղասպանություն է Հայաստանը ճանաչել վերջին երկու տարիների ընթացքում։ Մինչև այդ ես դիների ցեղասպանությունը մենք ճանաչեցինք, եթե հիշում եք, 3-4 տարի առաջ ճանաչեցա միակ ցեղասպանությունը, որ ճանաչվել էր Հայաստանի կողմից։ Մնացած բոլոր ցեղասպանությունը ինքնին մեղադրում են, որ մեր ցեղասպանությունը չեք ճանաչում, բայց մենք էլ ցեղասպանություն չենք ճանաչում։ Հիմա դու ինչո՞վ ես դրոշակակիր, եթե ոչ մեկի ցեղասպանությունը ասում ես ես դրոշակակիրն եմ։ Ո՞ւմ դրոշակակիրն ես քո, միայն քո ցեղասպանություն։ Եթե ուզում ենք մենք որպեսի որևէ հարություն չլինի ցեղասպանություն եւ այլ ցեղասպանությունների միջև, ինչը տրամադրական է, բայց ինչի՞ ենք հրեաներին ասում, որ դու ճանաչում հայ ցեղասպանությունը, որ հոլոկոստը բացառիկ լինի։ Այսինքն այս խնդիրները մշտապես կան եւ այդ դրոշակի հետեւը պահկվելով ասելով որ դեք ինչ կամ են ցեղասպանությունները դատապարտում են եւ այլն, իշխան համաբանություն չկա, եթե քեզ ճանաչողս ես դատապարտում, ինչպես մենք ենք ամբողջ աշխարհին ասում։ Լավ, այս ալյանսը բացի Չինաստանից հնարավոր է, որ ուղղված լինի նաեւ այլ երկրի դեմ, ու մասնավորապես ավելի փոքր Իրանի դեմ։ Իհարկե, միացյալ շարունակ մեղադրում է, չէ՞, կրոնական փոկրամասնությունների իրավունքների ոտնահարման մեջ Իրանին։ Այո, բնականաբար Իրանը նույնպես լինել է ալյանսի ուսումնասիրության թիրախներից, որ ընդհանրապես միացյալ նահանգները պետ դեպարտամենտը համապատասխան կառույց ունի, որ այսպես թե այնպես զբաղվում է աշխարհում կրոնի ազատությամբ, հենց այդպես է քուչվում է ժողովում, որը պետ դեպարտամենտի նախագահ եւ կոնգրեսի պարբերաբար զեկուցում է, թե ինչ է կատարվում ամբողջ աշխարհում կրոնի ազատության հետ։ Հիմա այդ գործիքը ունենալով Ամերիկայի մեծանալուց դերսել նաեւ միջազգային գործիք։ Այսինքն դրա մոտ միջազգային տարբերակ, որը ոչ միայն ինքնուրույն իր ունեցած գործիք կազմով պայքարի կրոնի ազատության համար տարբեր երկրներ, այլ նաեւ միջազգային շփաճ դասերն։ Եվ այդ միջազգային շփաճով էլ բնականաբար նաև փորձելու է ազդեցություն կամ ճնշում գործադրել տարբեր պետությունների նկատմամբ, եւ Իրանը այդ պետություններից մեկն է, որը մշտապես գտնվելու է Միացյալ Նահանգների թիրախում։ Այսինքն դուք մտահոգություններ ունեք, որ անդամակցությունը այս ալյանսին կվնասի հայ-իրանական եւ հայ-չինական հարաբերություններին։ Այս վահիդրությամբ մենք միացել ենք այդ ալյանսը, Չինացի գործընկերների դրա մասին տեղեկացրել են նախապես, թե ոչ, իմ տեղեկություններով չեն էլ տեղեկացրել, չինական կողմը դրա մասին չի իմացել, հայկական աղբյուրներից կամ հայկական պաշտոնական խողովակներով, դիվանագիտական խողովակներով, սա բնականաբար Չինաստանում առանգստություն առաջացրել է եւ որոշակի լարումացրել է հարաբերությունները, մանավանդ թե հաշվառվի ընդհանրապես 1 տարի չէ Թայվանի պաշտոնատար անդրին Հայաստանում ընդունել, այդ դեպքում որ մենք Չինաստանի հետ ունենք ստորակճագիր, որ երբեք Հայաստանը որևէ կերպով շփումներ չի ունենալու Թայվանի որևէ ներկայացուցիչի հետ, այսինքն մենք մեր ստորագրած հուշագիրներ ենք խախտել, եւ բնական է, որ չինացիները այս ամենին հետևում են եւ համապատասխան եզրակացություններ եւ հետո նաեւ քայլեր են անելու։ Եվ նույնը բնականաբար վերաբերում է նաեւ վերաբերյալ Իրանին։ Հիմա ուզում եմ հասկանալ, եթե հայտարարություններ են արվում, եթե այսքան կոնկրետ քայլեր են դրվում, նաև որ ի հետագայում այս հարցերը բարձրացնվեն միջազգային աճաններում, այնպես որ նոր միջազգային որ մակն է, հասկանալ Հայաստանը այստեղ ինչ անել։ Ռուսաստանի դիրքորոշումն ինչպեսին է։ Մոտավորապես այդպեսին է, որ սա քաղաքական ուրեմն կառույց է, կրոնական կառույց չէ, եւ բոլոր ուրեմն գործողությունները կանելու է այս շարժումը, բնականաբար քաղաքական ենթատեքստեն ունենալու, եւ Ռուսաստանը պնդում է, որ Միացյալ Նահանգները ապրելակերպը կամ ապրելու, այսպես ասենք, ոճը թելադրել աշխարհի բոլոր երկրներին, սա Ռուսաստանի դիրքորոշումն է։ Սա Թրամփի նախաձեռնությունն է։
Սա Թրամփի վարչակազմի նախաձեռնությունն է, ավելապես կարծում եմ, պետք է Քարտուղար Պոմպեոյի եւ փոխնախագահ Պենսի նախաձեռնությունը, որովհետեւ Պոմպեոն չափազանց ակտիվ է որպես հավատքի ղեկավարություն եւ Անգելիստական Եկեղեցու հետեւորդ, նաեւ պետք է Քարտուղար, նաեւ փոխնախագահը նույնպես խոր հավատքի անձնավորություն է եւ նրանց մոտ այս գաղափարը ծնվել է եւ ընդամենը 2 տարի առաջ հիմնադրվել է Ալյանսը 28 անդամներով, 2 տարի հետո Հայաստանը միացել է դարձել 29-րդ անդամը Պենսի։ Իսկ եթե Թրամփը առաջիկայում նոյեմբերին հաջողություն չունենա, այս կազմակերպությունը ապագա կունենա։ Կունենա ապագա, բայց չեմ կարծում, որ այդքան ակտիվ եւ էֆեկտիվ, որովհետեւ սա բավական համար նաեւ անձնական իշխանություն ունեցող նախաձեռնություն է։ Դրա համար ես կարծում եմ, որ նույնիսկ Հայաստանը, եթե որոշել էր միանալ, ապա հաշվի առնելով այն հեռանկարը, որ միգուցե նոյեմբերին Թրամփը չի ընտրվում, պետք է գոնե անդամակցությունը անել նոյեմբերից հետո, եթե Թրամփը ընտրվեր։ Եթե չէ, պետք է հասկանալ, թե ընդհանրապես այդ ուղղությամբ ինչ էլ կարելի անել, ուրիշ եմ ասում, ես Ալյանսը իհարկե չի կորի, չի գնա, բայց դրությունը, դրա ակտիվությունը այդքան մեծ չի լինի, եթե այլ վարչակազմ կամ Միացյալ Նահանգներում, մանավանդ եթե դրանք լինելու են դեմոկրատները։ Թրամփի գործերը ինչպես են, լավ հնարավորությունները պահպանում են, լավ հնարավորություններ, լավ վարկանիշ, թե բավականին լավ է, գիտեք, այս պահի դրությամբ ես դեթե չեմ ասում 3-4 օր առաջ էին այն տվյալները, վարկանիշը Թրամփի հանրապետական կուսակցության, այսինքն իրենց կուսակցության ներսում 96% է, ինչը բացառիկ է իրականում։ Վերաբերում է ընդհանուր աջակցությանը, հանրության աջակցությանը, այդ approval rate-ն է, այսպես ասած, այնտեղ մոտավորապես 40-ից մինչև 45% տարբեր հարցումներով կա, ինչը նորմալ թիվ է, կորոնավիրուսից առաջին թիվը, եւ սա կարծում եմ պահպանվող թիվը, եւ ընդհանրապես այս խառը պայմաններում Միացյալ Նահանգներում տեղի ունեցող իրադարձությունների նույնիսկ կոնտեքստը հաշվի առնելով բավականին լավ դիրք է շարունակում պահպանել եւ կարողանում է կարծես նույնիսկ այս խառը իրավիճակից օգուտներ քաղել։ Բայց հետաքրքիր է, ինչու է այդպես։ Կորոնավիրուսի դեմ պայքարի վատ վիճակը կամ ասենք ձախողումը այդքան փոքր ազդեցություն ունեցավ կամ ազդեցություն չունեցավ նրա վարկանիշի վրա։ Չէ, գիտեք, այստեղ ձախողումը մի քիչ հարաբերական է, ձախողել են թե չեն ձախողել, որտեղ Միացյալ Նահանգները մեծ պետություն է, Միացյալ Նահանգներում շատ դժվար է դեմն առնել այդ էպիդեմիայի, որովհետև տարբեր ուղություններից գալիս է Չինաստան, ոչ մի Չինաստանից, այլ տարբեր պետություններից գալիս է, եւ իրականում մեծ դժվարությամբ, չնայած ամենածանցիեսան, այլ ժողովուրդը իհարկե ոչ ամբողջ մասը, բայց համարում եմ, որ Թրամփը հնարավորինս էֆեկտիվ օգտագործել է բոլոր հնարավորությունները, որպեսզի կորոնավիրուսի դեմ պայքարի, եւ այստեղ էլ, իդեպ եթե նայենք թվերին, այստեղ էլ Թրամփը բավականին լավ ցուցանիշներ ունի, աջակցության բավականին մեծ տոկոս ունի։ Բայց թե ամենա այդ առումով ամենավատ վիճակում գտնվող երկրներից մեկն է, եւ ինչպես Հայաստանում են քննադատում իշխանություններին համավարակը սկզբնական շրջանում լուրջ չընդունելու, թերագնահատելու, հապաղելու համար, այնպես էլ Միացյալ Նահանգներում Թրամփին էին քննադատում։ Այո, քննադատումնաբերես ես չգիտեմ, դες պետություն կա, որ քաղաքացիները գող լինեն իրենց իշխանությունների պայքարից կորոնավիրուսի դեմ, ես ամենադեպս չեմ հանդիպել, նույնիսկ վերացիները, որ քիչ չէ իրենց մոտ դժգոհություններ ունեն, նույնիսկ Գերմանիան, որ բավականին էֆեկտիվ պայքարում էր, էլի դժգոհություններ կան, այնպես որ այստեղ կարծում եմ բավարարել բոլորին հնարավոր չէ, ես միշտ լինել եմ բողոքի ալիքը, ամենադեպս նորից եթե անդրադառնանք թվերին, շուրջ 42-43% համարում եմ, որ էֆեկտիվ է պայքարը կորոնավիրուսի դեմ Միացյալ Նահանգներում, որը որ տարվում է նախագահ Թրամփի ակտիվ մասնակցությամբ, ամեն օր համարյա հարցազրույց է տալիս, բրիֆինգներ է հրավիրում Սպիտակ տանը, համարյա ամեն օր խոսում է կորոնավիրուսի կամալ խնդիրների մասին, այսինքն անընդհատ ինքը քաղաքացիների հետ խոսում, շփվում, խորհուրդներ է տալիս եւ այլն։ Ինչպես Հայաստանում։ Իսկ հայ-ամերիկյան հարաբերությունների օրակարգը էլի դատարկ։ Ես ճիշտ ասած մտածում եի արդյոք ես ասին միանալը նշանակում որ Միացյալ Նահանգները մեզ ինչ-որ մի բան դրա դիմաց տալու են եւ ինչ են ընդհանրապես։ Ես էլ հասկացա, որ տողատակում դա կար, գուցե այդ հայ-ամերիկյան հարաբերությունների դատարկությունը ինչ-որ կերպ, ինչ-որ բանով լցնելու խնդիր կարող է լուծել։ Գիտեք, ասված մի առասը, որ դա լինի ֆինանսական օգնության տեսքով, այսինքն ստացվում է մեզ փող տվեցին, որովհետեւ մենք մտանք այդ ալյանսի մեջ, սա երկրի ամենավատը կլինի, բայց ուրիշ բան չեմ պատկերացում, ինչ կարող է Հայաստանը Միացյալ Նահանգներից այս պայմանությամբ ստանալ, որտեղ ինչպես արդեն նշեցի, առանձնապես հայ-ամերիկյան հարաբերությունները ինչ-որ լուրջ օրակարգի հետևանքով բարձր մակարդակի հարաբերություններ են։ Այդ Թրամփի վարչակազմը միակ վարչակազմն է, որ եթե Հայաստանի անկախ հանրապետությունը, այսինքն վերջին 30 տարիների ընթացքում բարձր մակարդակի որևէ շփում ունեցել։ Ու նաև Միացյալ Նահանգները կարծես թե չոգևորվեց, հա, մեր հեղափոխությամբ այնքան, որքան մենք էինք ուզում կամ ակնկալում։ Եթե մեր մոտ իշխանապետությունը, որը տեղի ունեցավ 18-ի, տեղի ունենալ մի 5-6 տարի առաջ, ասենք
Obama-ի վարչակազմի կամ Bush-ի վարչակազմի օրոք իհարկե իրավիճակը իապես տարբեր կլինի այն իրավիճակից օրոք։ Ուղղակի այս վարչակազմի համար բացարձակ միևնույն է, թե աշխարհի տարբեր պետություններում ինչպես են ապրում, ինչպես են իրենց այս կենսակերպը, այսպես ասած, կազմակերպում։ Թրամփի նախ իր երթմնակարության ժամանակ նշեց, որ մենք չենք միջամտել այլ պետությունների գործին, կարող ենք օրինակ ծառայել, եթե ուզում եք լավ ապրել, մեր նման ապրեք, մենք որպես աստղ կշողանք, հետևեք մեզ, բայց եթե չեք ուզում, ապրեք այնպես, ինչպես ուզում եք։ Այսինքն Թրամփը բացառեց Միացյալ Նահանգների կողմի իշխանափոխությունների պրոցեսը ուրիշ երկրներում, համարելով դա թանկարժույք եւ այլն։ Այդ Մոստը նույնպես վերջին մի քանի տասնյակ տարիների կտրվածքով բացառիկ նախագահ է։ Վերջին հարցը՝ նոյեմբերին ձեր կանխատեսմամբ ինչ կլինի։ Շարց է կա, բարձ է կանխատեսել, որովհետև ա դեռևս նախընտրական պայքար ամբողջությամբ չի սկսվել, բայց նույնիսկ կկրկնեմ, որ Թրամփը դեռևս ունի բավականին բարձր շանսեր վերադրվելու համար։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի Ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար Սուրեն Սարգսյանի հետ, հետևեք մեզ RMDLM գայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։